Արթուր, добро пожаловать в Белую студию. 36 րոպե ու նա խոսեց գրեթե ամեն ինչի մասին՝ կյանքի, փիլիսոփայության, սիրո ու երեխաների, հայկական արմատների ու մշակույթի։ Խոսեց իր ձգտումների մասին։ Ռուսական կուլտուրայի Սպիտակ ստուդիայի նոր հեռուստասեզոնը բացեց պրոդյուսեր Արթուր Ջանիբեկյանը, մարդ, որը ռուսական շուկա բերեց մինչև այդ գոյություն չունեցող ենթամշակույթ՝ ստենդափ կոմեդի։ Հարցազրույցի սկզբում խոսեց մանկության մասին, թե ինչպես էին Հովհաննես Թումանյանն ու Ռոբերտ Սահակյանն իրենց հեքիաթներով ու պատկերներով ձևավորում նրան ու մյուս հայ երեխաների։ Յուրաքանչյուր մուլտը գլուխ գործոց է, ամեն մեկը Ռոբ Սահակյանցի մտքի թռիչքն է, իմ բախտը բերել է, ես նրա հետ ծանոթ եմ եղել, հայ երեխաները մեծացել են նրա գործերով, նրա արվեստը ոչ միայն փոքրերի, այլև մեծերի համար է, այնտեղ ուղերձներ կան, Ռոբերտ Սահակյանցն էլ Թումանյանն էլ այդպիսին են։ Հիմա էլ 11-ամյա որդու Նարեկի պրիզմայով է այդ ամենը դիտում ու ընթերցում, մեսիջներն ու կոդերն ամենուրեք են բոլոր հանճարեղ գործերում, լինի մուլտֆիլմ, կինո, պիես, թե հեռուստատես այն արտադրանք, երբ այն հանճարեղ է անցնում է նախագծային սահմաններն ու սկսում ապրել ինքնուրույն կյանքով։ Արթուր Ջանիբեկյանն արմատների մասին է խոսում։ Երեխաների հետ միայն հայերեն եմ խոսում, ընդհանրապես ռուսերեն շատ զգուշ եմ խոսում, որովհետև իմ հիմնական կրթությունը հայերեն է։ Կարող եմ ասել, որ հայերեն հիանալի գիտեմ, ինչի համար իրականում շատ հպարտ եմ։ Հայկական մշակույթին աջակցել է նրա գործունեության գլխավոր բաղադրիչն է, պարտքի զգացում է, թե պարզապես հետաքրքրություն։ Հաղորդավար Արուհին փորձում է պարզել ու թվարկել արված գործերը, Արթուր Ջանիբեկյանը նախընտրում է լռությունը։ Արմենական կուլտուրա էտո մոյ վնուտրինի միր։ Հայկական մշակույթն իմ ներաշխարհն է, դա նույնն է, թե ծնողներիս համար ինչ որ բան անեմ, ոչ էլ պատմի, թե հորս համար ինչ արեցի։ Դա ինձ ամենաշատն է ուրախացնում, անբացատրելի երևույթ է, դրանից կարևոր բան չկա իմ կյանքում։ Շատ մարդիկ կան, որ ավելին են անում ու դուք չգիտեք նրանց մասին, ես էլ ուզում եմ ամենալավն անել։ Գրիգոր Նարեկացին նրա տարերքն է, Արթուր Ջանիբեկյանի կյանքում ամեն ինչ է պատտվում Նարեկացու ու Նարեկի շուրջ։ Ավակ Որդուն հենց այդպես է կոչել Նարեկ, իսկ կրտսեր որդու երկրորդ անունը Գրիգոր է։ Նարեկացին տիեզերական է եւ ոչ զուտ հայկական ազգային երևույթ։ Գրիգոր Նարեկացի այդ Նարեկացին հայ մեծանուն պոետ է, փիլիսոփա, աստվածաբան, որն ապրել է և ստեղծագործել 10-րդ դարում։ Մացյանը հանճարեղ գործ է, որը հայկական իրականության մեջ Նարեկ է կոչվում։ Ինձ համար կարևոր էր այն գրաբար կարդալը, կարծում եմ Նարեկացին այն սուրբն է, որն ինձ պահպանում է իմ ազգը, իմ ժողովրդին։ Արթուր Ջանիբեկյանը խոսում է սեփական եսի ու կատարելության ձգտման մասին։ Պրոդյուսերն իրեն ամենաադեկվատ մարդն է համարում աշխարում, եթե ոչ առաջինը, ապա երկրորդը հաստատ։ Մարդ, որն իրեն նայում է դրսից ու ռեալ գնահատում։ Հենց այդպես 90-ականներին ամենահայտնի նոր հայր թիմի ղեկավարն ու հիմնադիրը մի օր որոշեց մեկ ընդմիշտ իջնել բեմից։ 96-97 թվականներին Մարտիրոսյանին տեսնելը եւ հասկանալը, որ նա ռուսական հեռուստատեսության ապագա դեմքերից է, իհարկե դժվար էր, բայց հեշտ էր հասկանալ, որ այդ մարդը ինձնից տաղանդավոր է, իսկ երբ խմբում եւս 5 այդպիսի մարդ կա, դու էլ պերֆեկցիոնիստ ես, բնականաբար ես ընտրեցի կազմակերպչական կարողություններս օգտագործելու ճանապարհը։ Մենք խմբով միասին էինք ապրում, պետք էր ինչ-որ կերպ կազմակերպել այդ պրոցեսը, եթե բիզնեսի տեսանկյունից նայենք, դա իմ առաջին կարևոր քայլն էր։ Արթուր Ջանիբեկյանը խոստովանում է, ճիշտ ժամանակին հասկացավ, որ իրենից լավ դերասան դուրս չի գա, իսկ բեմն ավելի լավ է 2 տարի շուտ թողնել, քան 5 րոպե ուշ։ Նա գիտի ինչպես համադրել ադեկվատությունն ու կատարյալ լինելու ձգտումը։ Вот как только люди начинают в связи с какими-то твоими успехами и говорить тебе то, что тебе хотелось бы услышать, հենց մարդիկ սկսում են քեզ ասել այն, ինչ ուզում ես լսել, ուրեմն դուրս ես գալիս ադեկվատությունից։ Ինչի համար է պետք, չգիտեմ, միթե ավելի լավ չէ, որ մարդիկ քեզ ասեն այն, ինչ կա, չէ՞ որ այդպես նրանք կօգնեն քեզ։ Եվ վերջում հեռուստատեսության մասին, կարծում եմ մոլորություն է մտածել, որ հեռուստատեսությունը դաստիարակչական բնույթ ունի։ Այդպիսին է միայն պետությունից սնվող մեդիան։ Մնացած հեռուստաալիքները պետք է դիտարկել բիզնես տեսանկյունից։ Նելի Հարությունյան, ժամը լրատվական։